Սովորաբար, երբ որ դեղին մամուլը ինչ-որ գրում է, մենք չենք արձագանքում։ Այստեղ նաև արձագանք եղավ հանրային հեռուստատեսությամբ և կարծում եմ ավելի պատասխանատու բաներ եւ որոշեցի արձագանքել։ Խոսքը վերաբերվում է Սահմանադրական դատարանի Վենետիկ դիմաց ուրեմն միջնորդությանը։ Այստեղ առաջին ԱՄՆ-ն է հրապարակել, որից հետո մյուս լրատվամիջոցները ներկայացրել են։ Այստեղ մասնավորապես ասված է, որ միջազգային կառույցներին ուղարկված անգլերեն դիմումի տակ ստորագրել է փաստաբանական մի ընկերություն, որը ղեկավար անձիկ ուղղակիորեն կապվում է Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից մեկին պատկանող փաստաբանական ընկերության հետ, մասնավորապես Միետ Վենետիկի հանձնաժողովին ուղարկված դիմումների տակ, որպես կազմող հեղինակ նշված է Էլեֆանտ փաստաբանական գրասենյակը, որի հիմնադիրն ու տնօրենը Գևորգ Հակոբյանն է, որը 2011 թվականից 2015 թվական եղել է Կոնցերն Դիալոգ փաստաբանական գրասենյակի ավագ մասնագետ։ Տեսեք, այստեղ երբ որ դիալոգի մասին խոսում են, ես չեմ զարմանում և դա նորմալ եմ ընդունում, որովհետև վերջին հաշվով մի քիչ ստիպված պիտի լինեմ մեզ գովը, մենք այսօր շուկայում ամենամեծ փաստաբանական ընկերությունն ենք։ 2003 թվականի ճուրջ 17 տարին, հիմա կլրանա, որ ես ղեկավարում եմ Կոնցերն Դիալոգը, մոտ 10 տարին արդեն լրացա, որ մեր ընկերությանը միացել է նաև Արամ Օրբելյան, իմ գործընկեր։ Այստեղ փորձ է արվում դեղին մամուլի կողմից այս քանի անգամ ներկայացնել, որ Արամ Օրբելյանին պատկանող Կոնցերն Դիալոգ փաստաբանական ընկերությունը, պիտի ասեմ, որ Արամ Օրբելյանը բաժնետեր է, բայց Կոնցերն Դիալոգ փաստաբանական ընկերությունը ունի այլ բաժնետերեր, այդ թվում և ես եմ հանդիսանում Կոնցերն Դիալոգ ընկերության բաժնետերը, և տարիների ընթացքում լինում են մասնագետներ, փաստաբաններ, որ աշխատում են, այսպես փորձում են առաջարժվել, մոտիվացիով գնում են առաջ, կամ դառնում են բաժնետեր, կամ դառնում են գործընկեր, կամ որոշում են իրենց ընկերությունները բացել։ Այդպես է նաև, օրինակ, նշված Էլեֆանտ ընկերության տնօրենի մասին է խոսքը գնում Գևորգ Հակոբյանի, որը մեր կողմից շատ հարգված, մեր ընկերությունում իսկապես մինչև 16 թիվ աշխատած խելացի երիտասարդ է։ Այստեղ թյուրիմատություն կա, չէ, դա պրակտիկա չէ և մասնավոր ընկերության չի դիմել Սահմանադրական դատարանը, ինչքան որ մենք պարզաբանումից հասկացանք, այդ աշխատողը, որ աշխատում է Սահմանադրական դատարանում, իր Սահմանադրական դատարանի կոմպյուտերի յուզերի անվանումը եղել է Էլեֆանտ։ Ուղղակի այդ Էլեֆանտը համընկել է մարդիկ տենց երևակայությանը զորտալով որոշել է, որ դիմել են Էլեֆանտին և այլն։ Եթե այս տրամադրությամբ, այս տրամաբանությամբ մենք նայենք, այդ նշանակում է, որ պիտի ովքեր աշխատել են Կոնցերն Դիալոգում, հետո աշխատում են ուրիշ տեղ, նրանք Կոնցերն Դիալոգում ոնց որ թե պիտի կատարեն Կոնցերն Դիալոգի տնօրենի կամ բաժնետերերի ասածը։ Սա մեր կարծիքով նսեմացում է այդ մարդկանց հանդեպ և կարծում եմ, որ հենց ասելիքս վերաբերում էր դրան, որ մարդիկ, երբ որ ինչ-որ նպատակներով փորձում են ինչ-որ դեղին մամուլում լուրեր հրապարակել, չեն էլ նայում, չեն էլ խնայում նաև այլ անձանց, որ ասում է ռուսները, որ ասում մի տուտ վիազիկով առած մտածելու, թե դրատակ ով ա տուժվում, ով չի տուժվում։ Քանի որ հանրային հեռուստատեսությունը նաև հարկատուների հաշվին աշխատող հեռուստաընկերություն է և պիտի կարծում ենք, որ ավելի ուշադրի լինի և անկողմնակալ, և ես ինձ համարում եմ և որպես ընկերության ղեկավար և որպես անհատ ամենասպիտակ հարկային դաշտում և առաջ և հիմա աշխատող, և միշտ եմ լինելու այդպես, շարունակելու եմ այդպես աշխատել, և ես որպես պահանջատեր, որպես հարգվճարող պիտի խնդրեմ նաև հանրային հեռուստատեսությանը այսուհետ դեղին մամուլից ուրեմն հրապարակումներ անելու շատ զգուշ լինել։ Կոնցերն Դիալոգին կրնկակող արդեն մեկ տարուց ավել է, կարծեք թե հետևում է հատկապես առաջին ալիքը և ժամանակը, ներողություն, առաջին ԱՄՆ-ը և ժամանակը, որը օդից կախված տեղեկություններով ուրեմն փոխկապակցված է Արման Բաբաջանյանի հետ, և դա չի թաքցրել Արման Բաբաջանյանը, և ազգային ժողովի ամբիոնից հնչեցրել է կոնկրետ, որ մենք, որ Կոնցերն Դիալոգին Ռոբերտ Քոչարյանի ուրեմն
պաշտպանն է այնտեղ աշխատում, կոնցերն դիալոգին, բյուջեից փողեր են վճարում եւ այլն։ Խոսքը վերաբերվում է մի գործի մասին, որ Արման Բաբաջանը ազգային ժողովից հնչեցնում է եւ չել թաքցնում, որ խոսքը ոչ թե այդ քեյսի մասին է, որ ասենք մեր ընկերությունը Հայաստանի Հանրապետությանը պաշտպանում է միջազգային դատարանում, ոչ թե այդ գործի թերությունների մասին է խոսում կամ առավելությունների, այլ ուղի հայտարարում է, որ այն մյուս կողմ, ով Հայաստանի Հանրապետությանը դատի է տվել, իր մտերիմ ընկերն է, եւ նա ազգային ժողովի ամբիոնը օգտագործում է մտերիմ ընկերոջ, ուրեմն շահերը պաշտպանելու, այստեղ կարծում եմ, որ էթիկայի հանձնաժողովը նաեւ պիտի անելիք ունենա։ Այսինքն Արման Բաբաջանյանի խնդիրը պարզ է, կոնկրետ նպատակ է հետապնդում եւ ամեն անգամ առիթ լինելուց տեղին անտեղին ինչ որ բանա ճարել, պատմում եք այդ գնացել է ինչ որ user գտել են, որ ինչ որ էլեֆանտի անունա դրածեղել, հետո արդեն այլ են էս բանը Գևորգ Հակոբյան փաստաբանական ընկերությունը համ հատ Google-ն արել, տեսել են, իա Գևորգ Հակոբյանը պարզ է բաները կա, որ դիալոգում աշխատել է, հա, եթե դիալոգում աշխատել, ուրեմն կապ կա, եկեք այս վերջում բան ընդունված բառը, չէ՞, բոլորը անենք, փորձում են բոլորը անել, ժողովուրդը։ Անդադ կապում են Արամ Օրբելյանի, ես ուրախ եմ, ես երջանիկ եմ, որ Արամ Օրբելյանի հետ եմ աշխատում, որտեղ Արամ Օրբելյանը իր տաղանդի շնորհիվ, Արամ Օրբելյանը ես մի քանի արդյունք ասեմ, մի հատ է Հայաստանում, ժողովուրդը, հասկանալի է, որ հետևից ընկնելու է։ Ես չեմ էլ նեղանում, ինչ եմ ասում, չեմ նեղվում նաև, որ դիալոգի հետևից են ընկնում, որովհետև սովոր ենք, մենք ժամանակին միշտ էլ հնչողություն ունեցող գործերի մեջ եղել ենք, դեռևս 2002-2003 թվականներից Հովիկ Արսենյանը մեր ընկերությունից էր եւ այն ժամանակ պաշտպանում էր Արամ Սարգսյանի շահերը եւ այն ժամանակ էլ տեղին անտեղին Արմեն Սարգսյանի, այո։ Եվ տարիներ շարունակ մենք դա տեսել ենք։ Մեզ նաև փորձում էին քննադատեն, իհարկե ճնշում է այսքան շատ չէր, երբ որ մեր ընկերությունը այլ փաստաբանների, այլ մասնագետների միջոցով պաշտպանում էր Նիկոլ Փաշինյանին կամ Տիգրան Ավինյանի շահերը։ Պաշտպանել եք իրենց։ Իհարկե, մեր ընկերությունը եւ մենք հայտարարություն ունենք տարածած եւ դրանում չենք ափսոսում եւ քանի որ ասում եմ, համարում ենք Հայաստանի ամենամեծ ընկերությունը եւ կարող եք Google-անել տեսնել մեր հայտարարություն, թե ինչ ենք տարածել։ Երբ որ մենք ասցինք, որ առևանգել են դեպուտատին, մարդիկ զարմացել են եւ այսպես մեծ աղմուկ է, բայց այդքան բոլորը չհասցրեցին սարքել։ Հենց հեղափոխության ժամանակ։ Այո։ Մենք երբ որ անհայտացել էր Նիկոլ Փաշինյանը, երբ որ ձերբակալել են եւ տեղը հայտնի չէր, մեր ընկերությունն էր պաշտպանում եւ Ռուստամ Բադասյանն էր հանդիսանում Նիկոլ Փաշինյանի փաստաբանը։ Ու ոչ միայն Ռուստամ Բադասյան։ Հիմա անպայման ինչ որ լինի, պիտի ասեմ, դիալոգում ես աշխատել։ Դե որ տենց էլի վարչապետի խորհրդականն էլ այսօր դիալոգում աշխատել։ Եղիշե Կիրակոսյանը։ Հիմա պիտի ասենք, որ Եղիշե Կիրակոսյանը մեր ասելով այնտեղ որոշումներ կայացնում։ Այս է խնդիրը, ժողովուրդ ջան, ես ուզում եմ, որ պարզությունը հստակություն մտնի այս ամենի մեջ։